Կողմեք վերացրի տարկետման իրավունքը եւ 18 տարի լրացած բոլոր երիտասարդները զորակոչվեն զինված ուժեր։ Միանշանակ։ Ես սարրել եմ, դրա համար բոլորը թող սովորեն, չի խանգարում, կարան գնան ծառայեն, էլի գան սովորեն։ Այո։ Ես 3 տղա ունեմ, 3-ն էլ ծառա եկել են, պրոբլեմ չեմ ունեցել, բայց դա ճիշտ չէ։ Ուսանող են, սովորող են, գիտությունների տեխնազուն, ինչքանով է դա ճիշտ, որ ամեն ինչ վերացնենք, հետո ինչ, որ պատերազմի մեջ ենք։ Այո։ Դու բոլորն էլ գնան ծառայեն։ Հասկանում եմ մեր երկրում առկա իրավիճակը, որը դա պարտադրում է, կարծես թե, բայց չէ որ չմոռանանք, որ երկրին հաղթանակի համար գիտելիքը առավել կարևոր է։ Իհարկե դեմ եմ, միանշանակ դեմ եմ, որովհետև երեխաները կարող են սովորել նոր զորակոչվել, ամբողջական կրթությունը ստանալ եւ ավելի բանիմաց ձևով նույն բանակին ծառայեն, նույն պետությանը, նույն մեր երկրին։ Դեմ եմ։ Ես կարծում եմ, որ պետք է բացվեն ռազմական ամբիոնները, որ կար մի ժամանակ ռազմագիտության ու ուսանողներին սովորացնում էին, պրակտիկա են անցնում ռազմական, այդ ու դառնում էին լեյտենանտներ համասարանը բուհերն ավարտելուց հետո։ Այս դրան եմ կողմնակից, որ վերաբացվեն, անգամ աղջիկներին էլ նույնպես անցնում էին որոշակի պատրաստվածություն, բուժ պատրաստվածություն, ստանում էին դիպլոմներ, պատրաստի բուժ քուրերին կդառնային պատերազմի ժամանակ, ասենք, եթե պետք էր։ Ես դրան եմ կողմ։ Ոչ, ճիշտ ասած, որովհետև 18 տարի լրացած բոլոր տղաները ինձ թվում է դեռ պատրաստ են տվյալ իրավիճակին, որը որտեղի են ունենում Լեռնային Ղարաբաղում։ Իհարկե ոչ, թող սովորեն իրենց հարկ ինչպես պետքն է, համապատասխան տարիքը, կոմունիստները որ ժամանակին նման բան չէին անում, հոտից չէր, դա օգտակար է, թող մարդիկ սովորեն, վերջացնեն, երբ կա ժամանակը թող գնան հայրենիքին ծառայեն, իսկ եթե խիստ անհրաժեշտ լինի հայրենիքին վտանգ սպառնա, բոլորս կգնանք։ Կառավարությունը նպատակ ունի վերացնել տարկետման իրավունքը, զորակոչվեն բոլոր երիտասարդները բացառության որոշ դեպքերի, ձեր վերաբերմունքը։ Չէ, բոլորը պետք է ծառայեն, եթե հիմա այս դրությունը հաշվենք, այս պատերազմական խառը վիճակը, պիտի բոլորն էլ են։ Նորմալ եմ գտնում, որոշումը կարելի ասել, այո։ Իմ վերաբերմունքը բացասական է, ես ասի տարիկետմանը կողմ եմ, ոչ թե դեմ։ Չէ, բոլորն էլ կգնան, բացառություն չլինի։ Կարծում եմ, որ պետք է զորակոչվեն նայած երբ, գիտելիք ստանան, նոր զորակոչվեն։ Այդ դրան դեմ եմ։ Ես դեմ եմ, ճիշտ ասած դրան։ Այդ որոշ դեպքերի մեջ իրենց նախարարների երեխաներն են մտնում։ Արդյոք նպատակը մը անցում կատարել պրոֆեսիոնալ բանակի։ Օրինակ, եթե հաշվի առնենք, օրինակ, իսրայելի բանակը կամ եվրոպական մնացած բոլոր բանակներն իրենց պատրաստվածությունը, մենք, ասենց ասեմ, կարողա զիջենք մի քիչ։ Իսկ օրինակ Իսրայելում աղջիկներն էս կողմը, օրինակ աղջիկները գոնե մի տարի ծառայեն կամ 6 ամսով պատրաստություն անցնեն։ Այո։ Կարելի է, պրոֆեսիոնալ բանակը լավ է, որովհետև դեռ արդեն ծառայողը պարաբած փորձ ունեցող, որ կարա իրան պաշտպան։ Այո։ Այո, դրա համար իհարկե ավելի շատ ֆինանսական միջոցներին պետք է կարևորվեն այստեղ ֆինանսները դեպի բանակին տրամադրվեն, ոչ թե ուրիշ նպատակներով ծառայեն երկրում։ Եվ պրոֆեսիոնալ բանակը ես միշտ եմ գտել, որ բանակը պիտի լինի պրոֆեսիոնալ, պիտի ստեղծվեն ուժեր, որպեսզի ապահովեն այդ պրոֆեսիոնալ բանակի ստեղծմանը, ֆինանսները, ամեն ինչ տրամադրեն դրան, դա շատ կարևոր հանգամանք է։ Պրոֆեսիոնալ ինձ թվում է նպատակահարմար է, քանի որ մեր ճիշտ է, մեր բանակը այժմ զինված է եւ պատրաստ է ամեն տեսակի, իմ կարծիքով ամեն տեսակի հակահարվածի, բայց ամեն դեպքում պետք է որոշակի պատրաստում։ Իհարկե, կարելի, ինչու՞ չէ, բոլորով Ռուսաստանից այնքան մարդիկ եկան մեզ մոտ կծառայեն, որ դա շատ լավ կլինի, ինչու՞ չէ։ Ըստ ձեզ, տարկետման իրավունքի վերացումը ինչ վնասներ կտա կրթության համակարգին եւ ինչ առավելություններ բանակին։ Ես օրինակ ծառայել եմ, եկել շարունակում եմ ուսումը, ոչ մի խնդիր չկա, եթե սովորող մարդը միշտ է կսովորի, տարբերություն չկա, բանակից գնա բանակ ծառայի, թե հետո գա սովորի, տարբերություն չկա։ Դե լասեցի, բանակին առավելություն չկա։ Տան մենով չի սովորում, 18-ից թող գնա, ով է սովորում է 20-ից գնա, ի՞նչն է խանգարում։ Մի երկու տարի գոնե բանեն են փոխվին, երրորդ կուրս ահագին փորձ են ձեռք բերում եւ դա հնարավորություն է տալիս, որ լավ էլ ծառայեն։ Ոչ մի վնաս էլ չի տա։ Բանակին առավելություն կլինի, որ բոլորն էլ հավասար կլինեն կծառայեն։
Կարծում եմ ավելի շատ կլինի վնասը կրթության համակարգին, քան առավելությունը բանակին։ Ինչ որ սովորեն բանակում կմոռանան, այդ ուզիչ տեսարանների մեջ հետո նորից գան վերա չի լինի, էլի։ Ինչ որ կառավարության ոնց որ նախարարին ասեն, արի 2 տարով քո գործը թող ու նորից գնալի աշխատի, ինքը կարող է, իհարկե ոչ։ Բանակին ու առաջադիմական քայլ կլինի բանակի համար։ Իսկ կրթությունը դե ոչինչ էլի, առանց այն շատ ղեկավարներ ասում են, իսկ ԱԲՆ-ն չեն իմանում, բայց մինիստրը նախարար է։